Յուրաքանչյուր տարի 12 միլիոն աղջիկ ամուսնանում են մինչև 18 տարեկան լրանալը։ Ավելի քան 650 միլիոն կին և շուրջ 150 միլիոն տղամարդ տարապում են վաղ ամուսնության հետևանքներով։ Իսկ ինչ է ասում միջազգային իրավունքը վաղ ամուսնությունների մասին։ Կարևոր է, որ երեխաները օրենքով ճանաչվեն որպես երեխա և որ նրանց տրվի օրենքի լիարժեք պաշտպանություն։ Երեխայի իրավունքների մասին կոնվենցիան ամուսնության նվազագույն տարիք է սահմանում 18 տարեկանը։ Իսկ կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան պետություններին պարտավորեցնում է կանանց և տղամարդկանց հավասարության հիման վրա ապահովել ամուսնության իրավունքը միայն ազատ և լիարժեք համաձայնությամբ։ Ամուսնության նվազագույն տարիքը 18 տարին սահմանել ավելի օբյեկտիվ մոտեցում է, քանի որ այն երեխային ապահովում է այնպիսի ամուսնությունից, որին նրանք ֆիզիկապես և հոգեբանորեն պատրաստ չեն։ Ինչու երեխաներին թույլ տալ ամուսնանալ այն տարիքում, երբ օրինակ նրանք իրավունք չունեն քվեարկելու կամ օրենքով սահմանված այլ պայմանագրեր կնքելու։ Երեխա հարսնացունները ոչ ֆիզիկապես և ոչ էլ հոգեբանորեն պատրաստ չեն կին ու մայր դառնալ։ Նրանք ավելի շատ ռիսկերի են ենթարկվում հղիության և ծննդաբերության ժամանակ վտանգավոր վարտություններ ունենալու, միավ ձիահով վարակվելու և ընտանեկան բռնության ենթարկվելու առումով։ Կրթության անհասանելիության և տնտեսական սուղ պայմանների պարագայում նրանք և նրանց ընտանիքները մեծ հավանականությամբ հայտնվում են աղքատության մեջ։ Մեկուսացված և սահմանափակ ազատությամբ ամուսնացած աղջիկները հաճախ իրենց անպաշտպան ու թույլ են զգում։ Նրանք զրկվում են առողջության, կրթության և անվտանգության իրենց հիմնական իրավունքներից։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ անձը կարող է ամուսնանալ 17 տարեկանում, եթե առկա է նրա ծնողների, որդեգրողների կամ հոգաբարձուի համաձայնությունը։ Անձը կարող է ամուսնանալ նաև 16 տարեկանում, եթե առկա է նրա ծնողների, որդեգրողների կամ հոգաբարձուի համաձայնությունը և ամուսնացող մյուս անձը առնվազն 18 տարեկան է։